հետևյալ խորհրդի միջոցով ձեզ կներկայացնեմ ինչպես կարելի է QGIS ծրագրի միջոցով ստանալ ձեր ցանկացած տարածքի ռելիեֆը։ Ռելիեֆը ստանալու համար կօգտվենք SRTM կոչվող կայքից։ Այստեղ կարող եք նշել ձեր ցանկացած տարածքը, տալ փնտրել եւ ներբեռնելուց հետո կստանաք ռելիեֆի ռաստրային պատկերը։ Մեր բարակայում ես արդեն իսկ ընտրել եմ այն տարածքը, որ մեզ անհրաժեշտ է։ Տալիս ենք ներբեռնել։ Ֆայլը ներբեռնվեց, այն արխիվային տեսք ունի։ Հանենք արխիվից։ Մեր մոտ այստեղ առաջի կան 4 տեսակի ֆայլեր, որոնցից մեզ անհրաժեշտ կլինի միայն այս TIFF расширение ֆայլը։ Սա ուղղակիորեն կտեղափոխենք մեր նախագիծ։ Տեսնենք, որ ստացված պատկերը շատ մեծ է, իսկ մեր անհրաժեշտ տարածքը միայն այսքան տեղն է, այսքան մասն է զբաղեցնում։ Որպեսզի ընտրենք մեր անհրաժեշտ տարածքը, այստեղ ես կավելացնեմ թափանցելիություն այս ռաստրային պատկերի համար, թափանցելիությունը կգրենք 50, apply, OK։ Եվ որպեսզի առանձնացնենք մեր անհրաժեշտ տարածքը, տալիս ենք raster, extraction, clip raster by extent։ Այստեղ նշում ենք draw on map canvas, այսինքն գծել այն հատվածը քարտեզի, որը մեզ անհրաժեշտ է։ Ահա այսքանն է։ Եվ ընտրել այն տեղը, որտեղ ցանկանում ենք, որ ֆայլը գտնվի, ստացված։ Կնշենք 01, ուղղակի։ Եվ կտանք run։ Ռաստրային պատկերը պատրաստ է։ Մեզ մնում է ահա այս պատկերից ստանալ ռելիեֆ։ Ընտրում ենք մեր այս ռաստրային պատկերը, նշում ենք կոնտուր։ Այստեղ նշում ենք, թե ինչ բարձրությունը 1 պետք է տեսնենք մեր ռելիեֆի հորիզոնական ISO գծերը կամ գծերը։ Ես կնշեմ 5։ Նշում ենք, որտեղ ենք ցանկանում պահպանել այդ ռելիեֆի ֆայլը, այստեղ ռելիեֆ։ Այս գրվածքը պետք է լինի պարտադիր անգլերեն լեզվով, քանզի ծրագիրը, շուտ պլագինը չի հասկանում հայերենը, ռելիեֆ եւ run։ Այսպիսով ստացանք նման ռելիեֆ։ Սա այլևս մեզ պետք չի, կարելի է remove տալ։ Ստացանք նման ռելիեֆ, որը պարունակում է ահա այսպիսի մի շարք քառակուսիներ կամ 4-անկյուն ֆորմաներ, ինչպես նաև այսպիսի կոպիտ ընդգծված անկյուններ հորիզոնական գծերում, որպեսզի վերացնենք նմանատիպ խնդիրները, պետք է նախ մինչև ռելիեֆ սարքելը, ես այժմ այս ռելիեֆը remove կտամ, պետք է raster պատկերի մեջ այստեղ նշել saga filter, այսինքն saga գործիքը կազմի, filter ենթաբաժնի resembling filter, ահա այս գործիքը մեզ անհրաժեշտ կլինի։ Այս գործողությունը իրականացնելու համար անհրաժեշտ է մինչ ռելիեֆ ստանալը, մինչ այս գործողությունները սկսելը, ակտիվացնել, ներբեռնել այն պլագինները, որը որ ես դրել եմ արդեն մեր խմբում։ Այստեղ որպեսզի գտնենք այդ պլագինները, որոնք որ արդեն իսկ ներդրված են QGIS ծրագրի մեջ, գնում ենք all, այստեղ նշում ենք, որ ցանկանում ենք saga պլագինը ներբեռնել, processing saga next-gen,
provider, ահա, սա է այդ plugin-ը, այստեղ ես արդեն իսկ install արել եմ, իմ երկրորդ անգամ install անելու կարիք չկա, դուք կնշեք install, կանեք եւ այս գործիքակազմը ձեր մոտ կհայտնվի։ Նշում ենք resembling filter, նշում ենք թե ինչ շապով ենք ուզում, որ հարթեցումը իրականացվի raster-ի, հորիզոնական հարթեցում, ահա, 5 եւ ինչպես նաեւ զգլաժիվենյա կոչված հարթեցում, 5 run ստացանք այսպիսի պատկեր։ Plugin-ը առանձնացրեց երկու տեսակի raster, մեկը high pass, մյուսը low pass, high pass-ը մեզ անհրաժեշտ չի լինի, low pass-ը կարող է մնալ, 0.1-ը delayed անենք, արդեն իսկ պետք չի գա, այո, մեր low pass filter-ը, filter-ի հետ անում ենք գործողությունը, բերում ենք այստեղ contour, contour, բարձրությունը ամեն 5 մետրը 1, նշում ենք որտեղ ենք ուզում պահպանել, ռելիեֆը նախորդ ջնջում ենք, իր փոխարեն տեղադրում ենք նոր ռելիեֆը եւ run։ Ստացանք այսպիսի գեղեցիկ պատկեր։ Իհարկե, այս լուծման պարագայում ունենք որոշ շեղումներ, բայց ուսանողական, ինչպես նաեւ եռաչափ պատկերը ստանալու հարցում սա շատ ավելի լավ տարբերակ է, քանզի այնտեղ ճշտությունը այդքան կարևոր չէ։ Այստեղ ռելիեֆի թեքությունները, ինչպես նաև այս բարձրությունների տարբերությունը մոտավոր համապատասխանում են նրան, ինչ որ իրականում կա։ Իհարկե ավելի ճշգրիտ ռելիեֆ ստանալու համար մեզ անհրաժեշտ կլինի գեոդեզիական հանույթ պատվեր գեոդեզիստին, քանզի սա ընդհանրապես սպուտնիկից ստացված ռելիեֆ է։ Այնուհետ այժմ մեզ անհրաժեշտ կլինի գեղեցկացնել մեր այս ռելիեֆի ֆայլը, ինչպես նաև ճշգրիտ դարձնել եւ ցույց տալ ցողի մակարդակից նիշերը, որպեսզի դա անենք, պետք է մտնենք simple line եւ այստեղ տանք edit։ Քանի որ ես արդեն մի քանի անգամ արել եմ նման գործողություն, առաջի անգամը չէ, իմ մոտ արդեն իսկ պահպանված կան որոշ հրամաններ, որոնք որ ես օգտագործում եմ, այդ հրամաններից եղել է նաև ահա սա, ներկայացնեմ, ինչ է սա իրենց ներկայացնում, գրել ենք, որ եթե մեր բարձրությունը ամեն 25 մետրը մեկ համապատասխանում է, ապա այստեղ պետք է լինի 0.4 հաստություն, այսինքն ամեն 25 մետրը մեկ լինի 0.4 հաստություն, իսկ բոլոր այն վայրերում, որտեղ 25 մետր բարձրություն չէ, տարբերությունը, բոլոր այդ գծերը հորիզոնական լինեն 0.15 հաստության գծով։ Այստեղ բերեք փոխենք մեր ռելիեֆի գույնը, նշենք ընդհանուր հաստությունը 15 եւ apply։ Ստացանք նման պատկեր, անջատենք Google Hybrid-ը, բավականին գեղեցիկ։ Այժմ մեզ անհրաժեշտ է ամեն այսպիսի հաստ գծի պարագայում ունենալ ծովի մակարդակի նիշ։ Դա անելու համար եւս մտնում ենք relief, տալիս ենք label-ներ բաժին, այստեղ նշում ենք single label, նշում ենք այստեղ fit-ը մեզ պետք չի գա, այստեղ ներկայացնեմ, ուրեմն գրված է, եթե մեր բարձրությունը 25 մետրը 1 է, ապա գրում ենք elevation, այսինքն բարձրության թիվը, եւ գրում ենք մետր, որպես չափման միավոր։ Սա կարող ենք անել, կարող ենք չանել, սա ձեր հայացողությամբ, okay։ Այստեղ նաև կարանք նշենք, թե ինչ տեսակի տեքստ ենք ուզում, bold ենք ուզում, բարձրություն 8 ենք ուզում եւ
նմանատիպ բաներ կարող եք այստեղ ուսումնասիրել, տեսնել ինչ կա placement, օրինակ, որտեղ որ կարող եք նշել, օրինակ, պարալելա, հորիզոնական, ինչպես գրված լինի տեքստը։ Դա նշենք պարալել, որպես լինի։ Եվ online նշենք, ոչ թե վեր, այլ հենց գծի վրա, եւ apply։ Ու ստացանք նմանատիպ բան։ Կարող եք նաև ֆոն ավելացնել այս թվերին։ Այժմ տեսեք, ունենք ռելիեֆի գիծ, որ մտել է Սևան լճի մեջ, նմանատիպ բաները, եթե ժամանակ ունենաք, կարող եք ուղղել շատ հեշտորեն, delete, և նաև կարող եք այսպես նշել այն բոլոր կետեր, որ ուզում եք, որ չլինեն, և իրենք delete լինեն։ Այժմ էքսպորտը, այս ծրագրում էքսպորտը կարելի է իրականացնել մի քանի տարբերակով, կարելի է ուղղակիորեն էքսպորտ անել դեպի AutoCAD ֆայլ, ահա այսպես տալիս ենք, շերտերը ցանկալի է նման պարագայում ամեն շերտը առանձին էքսպորտ անել, save feature, տանք ունենք նմանատիպ բան, տանք relief, տեսեք արդեն կարող ենք հայերեն relief գրել, տանք save, այստեղ պետք է նշենք մեր կոորդինատային համակարգը տեղակապման, նշում ենք նաև թե ինչ մասշտաբով ենք ցանկանում, որ էքսպորտը լինի, և այսքանը տալիս ենք OK, արեցինք, մեզ շերտերի ավելացում հարկավոր չի։ Այդ ձևով մենք ունեցանք DXF ֆայլ relief-ի, որը արդեն կարող ենք տեղադրել DVG ֆայլի մեջ և օգտագործել։ Այստեղ ես ավելացրել եմ նաև այս համայնքային նշանակության մեր ճանապարհները, որպեսզի կարողանանք ճշգրիտ տեղադրել մեր ռելիեֆը։ Սա նույնպես պետք է էքսպորտ արվի, save feature և նշել որտեղ է և համայնքային նշանակության ճանապարհ, ահա այսպես, և save, այսքանը, մասշտաբը 1:10,000, ավելացնել շերտը պետք է։ Կա տարբերակ եռաչափ ստանալու համար, բայց այս տարբերակը, երբ որ տեղափոխում ենք մեր ճարտարապետական ծրագրեր, հարմար չէ, քանզի մեր մոտ կառաջանան եռանկյունատիպ գոյացություններ, որոնք որ հետո խմբագրման հնարավորություն չենք ունենա, կամ խմբագրումը բավական մեծ ժամանակ մեզ հենց կտրամադրի, ուստի շատ ավելի լավ տարբերակ է ուղղակիորեն էքսպորտ անել դեպի AutoCAD կամ Archicad DVG, DXF ֆայլերի միջոցով։ Կա նաև տարբերակ Grasshopper ծրագրի միջոցով, բայց դա արդեն կոդավորման միջոցով իրականացվում, որը որ բավականին լուրջ գործընթաց է։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, հուսամ այս հոլովակը ձեզ համար օգտակար կլինի, և այսքանը։